Հայաստանի ավտոճանապարհներին օրինականություն ապահովելու և ճանապարհային երթևեկության անվտանգությունն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը հանրապետության ողջ տարածքում։ Դեկտեմբերի 17-ից 23-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության պահպանող հատուկ տարածք է տեղափոխվել 155 տրանսպորտային միջոց, որոնցից 9-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև առջևի հողմապակու լուսաթափանցելիության չափի խախտմամբ վարվող 123 տրանսպորտային միջոց։ 64-ի վարորդները հողմապակու թաղանթապատումը վերացրել են խախտումը հայտնաբերելու պահին, մեկ վարորդի նկատմամբ էլ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն առանց թույլտվության մեքենային գերհզոր ձայնային ազդանշան արձակելու սարք տեղադրելու համար։ Դեկտեմբերի 17-ից 23-ն էլ մարզերում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները։ Նրանք պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 71 տրանսպորտային միջոց, որոնցից 52-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև թաղանթապատված հողմապակիով 133 տրանսպորտային միջոց, 17-ի վարորդները թաղանթապատումը վերացրել են խախտումը հայտնաբերելու պահից 24 ժամվա ընթացքում։ 6 տրանսպորտային միջոցի վարորդ երթևեկել է ժամկետնանց ապապայմանագրով 3-ը առանց հաշվառման համարանիշի։ 3 վարորդի նկատմամբ էլ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն երթևեկության ընթացքում տրանսպորտային միջոցից տարբեր իրեր և առարկաներ նետելու համար։